Ով է դավաճան գեներալը Փաշինյանի արձագանքն ու ազգային անվտանգության ծառայության գործողությունները։ 44-օրյա պատերազմից շուրջ 1 տարի անց հանրությանը հայտնի չեն պետական դավաճանություն գործած անձանց անունները, բացահայտված չեն նաև դավաճանական գործընթացների հետևանքները, չկան դատական վճիռներ։ Հիշեցնենք, պատերազմի ամենաթեժ պահին հոկտեմբերի 8-ին դավաճանության դեպքերի մասին Facebook-յան գրառմամբ հայտնեց Նիկոլ Փաշինյանը։ Մի քանի օր առաջ ահազանգ ստացա, թե առաջնագծի հատվածներից մեկում ինչ-որ մարդիկ գնացել կրվող զինվորներին համոզել են, թե Նիկոլը հողերը ծախել է, թե սա իրականում պայմանավորված պատերազմ է։ Ձեզ այստեղ բերել մսաղացի մեջ են գցել, որ կոտորեն, որ պայմանավորվածությունը չերևա, դիրքերը պահելը իմաստ չունի։ Հանրությանն այս պահին միայն հայտնի է, որ պետական դավաճանություն կատարելու համար մեղադրանքի առաջադրվել ՀՀ քաղաքացի Մայիս Սահակյանին և նրա կնոջը Ստելա Սարգսյանին։ Ըստ մեղադրական եզրակացության նրանք պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ են հավաքել և փոխանցել երրորդ անձանց։ Այս գործով դատաքննությունը շարունակվում է։ Իշխանության ներկայացուցիչները, սակայն, հրապարակային հայտարարություններում շարունակում են խոսել դավաճանության դեպքերի մասին առանց անուններ նշելու։ Ազգային ժողովի արտահերտ ընտրությունների նախընտրական քարոզարշավի ընթացքում հուլիսի 8-ին գեներալներից մեկի դավաճանության մասին հայտարարեց Արագածոտնի ԿՊԱ-ական մարզպետ Դավիթ Գևորգյանը։ Իդեպ այդ օրը Դավիթ Գևորգյանը ելույթ էր ունենում Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ, իսկ Փաշինյանն իր ժեստերով հաստատում էր մարզպետի խոսքերը, որ նման դեպք տեղի է ունեցել։ Ֆակտոր TV-ին գրավոր հարցումամբ դիմեց ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանին տեղեկանալու համար, թե որ գեներալի մասին է խոսքը, նա պատասխանատվության ենթարկվել է կամ անցնում է որևէ քրեական գործով։ Գրավոր պատասխանում Փաշինյանը խուսափել է հայտնել գեներալի անունը, նրա աշխատակազմից առաջարկել են բոլոր հարցերն ուղղել մարզպետին։ Այս պատասխանը տարօրինակ է, քանի որ մարզպետն ի պաշտոնե չէր կարող տիրապետել տեղեկությանը, նշյալ գեներալն անցնում է որևէ քրեական գործով, թե ոչ։ Արագածոտնի մարզպետի հայտարարության վերաբերյալ գրավոր հարցումներ են ուղղել նաև գլխավոր դատախազությանն ու ազգային անվտանգության ծառայությանը։ Իրավապահ կառույցներից հայտնում են, որ մեր փոխանցած տեսանյութը կցվել է ԱԱՑ քնչական դեպարտամենտում քննվող քրեական գործերից մեկին՝ Դավիթ Գևորգյանի նշված հանգամանքներն ուսումնասիրելու համար։ Փաստորեն ստացվում է, եթե Ֆակտոր TV-ն այս տեսանյութի առնչությամբ հարցումներ չուղարկեր ԱԱՑ, ապա այն քննության առարկա չէր դառնալու։ ԲՆ նախկին նախարար Սենյան Օհանյանը, որը 44-օրյա պատերազմի ընթացքում եղել է նաև Շուշիում, Դավիթ Գևորգյանի հայտարարության վերաբերյալ որևէ տեղեկություն չհայտնեց։ Հայաստան խմբակցությունը ղեկավարող Օհանյանը միաժամանակ կարծում է, որ Նիկոլ Փաշինյանի դավաճանների մասին հայտարարությունն իրականությանը չի համապատասխանում։ Իշխանական խմբակցությունից ԲՆ նախկին փոխնախարար Գագիկ Մելքոնյանը նշում է, որ բոլոր դավաճանները բացահայտվելու են և պատասխանատվության են ենթարկվելու 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի գործունեության ընթացքում։ ԿՊԱ-ական падգամավորը նշում է բարձրաստիճան զինվորների մակարդակով կատարված դավաճանությունների մասին։ Գագիկ Մելքոնյանն ասում է, որ այդ գեներալները Հայաստանում են և Արցախում կկալանավորվեն այն ժամանակ, երբ ապացույցներ կլինեն։ Մելքոնյանը չի բացառում, որ Արագածոտնի մարզպետի գեներալի անգործության մասին հայտարարությունը կարող է ճշմարտացի լինել։ ԱԱՑ-ից հրաժարվել են հայտնել, թե պետական դավաճանության հոդվածով քանի հոգի է անցնում։ Ըստ մեղադրական եզրակացության, այդ անձանց ինչ է վերագրվում։ Մեր հարցմանի պատասխանն նշվում է, որ հրապարակման ենթակա տեղեկատվություն չէ, թե պետական դավաճանները երբ կբացահայտվեն և պատասխանատվության կենթարկվեն կամ ի վերջո կհաստատվի պետական դավաճաններ կան թե ոչ, հայտնի չէ։ Իրավապահ կառույցներից որևէ հուսադրող պատասխան չի տրվում։ Ազգային անվտանգության ծառայության նոր բացահայտումը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Գեղարքունիքի մարզային վարչության աշխատակիցների կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամ ծրագրի շրջանակներում 2015 թվականի դեկտեմբերի 4-ին ՀՀ Գեղարքունիքի մարզի Ծակքար համայնքի ծրագրի իրականացման կոմիտեի նախագահի, նույն համայնքի ղեկավարի և Կապալառու ընկերության տնօրենի միջև կնքված պայմանագրի հիման վրա 163.799.534 ՀՀ դրամ գումարով Կապալառուն պարտավոր վել է պայմանագրով սահմանված կարգով, նախատեսված ծավալներով, ձևով և ժամկետներում կատարել պայմանագրի ծավալաթերթ, նախահաշվով նույն համայնքում գտնվող մանկապարտեզներից մեկի շենքի վերակառուցման և հիմնանորոգման, այդ թվում նաև արևային տաք ջրամատակարարման համակարգի տեղադրման աշխատանքներ։ Պայմանագրի շրջանակներում Կապալառու կազմակերպության ղեկավար Անձին, օգտվելով պայմանագրով ընձեռնված հնարավորություններից, աշխատանքների նկատմամբ տեխնիկական հսկողությունն իրականացրած ընկերության ղեկավար Անձանց օժանդակությամբ, խարդախությամբ առանձնապես խոշոր չափերի գումար հափշտակելու դիտավորությամբ 2015-2017 թվականներին մանկապարտեզի շենքի վերակառուցման և հիմնանորոգման աշխատանքների իրականացման ընթացքում մասնավորապես շենքի արևային տակ ջրամատակարարման համակարգի տեղադրման ժամանակ օգտագործել են ինքնաշեն և անորակ սարքավորումներ, դետալներ ներկայացրել, թե դրանք պիտանի են շահագործման համար։ Մինչդեռ նշված շենքի արևային համակարգը տեղադրման օրվանից ըստ նպատակային նշանակության չի գործել, որի արդյունքում փաստացի չկատարած կամ անորակ աշխատանքների դիմաց Կապալառու կազմակերպությանն անհիմն փոխանցվել է առանձնապես խոշոր
խոշոր չափերի 11.999.165 ՀՀ դրամ գումար։ Միևնույն ժամանակ փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ նույն համայնքի ղեկավարը ընդգրկված լինելով նշված շինարարական օբյեկտը շահագործման ընդունող հանձնաժողովի կազմում որպես շահագործող կազմակերպության և տեղական իշխանության ներկայացուցիչ շահադիտական կամ անձնական շահագրգռվածությունից ելնելով չի կատարել իր ծառայողական պարտականությունները, այն է չի արձանագրել պակաս ծավալով և անորակ կատարված աշխատանքի փաստը այլ ընդհակառակը շահադիտական նպատակով կամ անձնական այլ դրդումներով նախնական համաձայնության գալով ընդունող հանձնաժողովի մյուս անդամների հետ 2017 թվականի հոկտեմբերի 2-ին կազմել, հաստատել և շրջանառության մեջ են դրել պաշտոնական փաստաթուղթ հանդիսացող բովանդակությամբ կեղծ շինարարության ավարտական ակտը, որում կեղծ տեղեկություններն ներառել կատարված աշխատանքները նախագծային առաջադրանքին համապատասխանելու և ավարտված համարվելու վերաբերյալ, ինչը հնարավորություն է տվել կապալառու կազմակերպությանը փաստացի անորակ կամ չկատարված աշխատանքների դիմաց խարդախությամբ հափշտակել առանձնապես խոշոր չափերով 11.999.165 ՀՀ դրամ, որն էլ պետության օրինական շահային ազգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգնավտանգության ծառայության քնչական դեպարտամենտում ՀՀ քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով հարուցվել է քրեական գործ։ Նախաքննությունը շարունակվում է։ Արցախի Հանրապետության Խծաբերդ գյուղում մարտական հերթապահության իրականացրած գումարտակի հրամանատարը կալանավորվել է։ ՀՀ քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչությունում քննվող քրեական գործի շրջանակներում իրականացված մեծածավալ քնչական և այլ դատավարական գործողությունների արդյունքում ձեռք բերված փաստական տվյալների հիման վրա Հայաստանի Հանրապետությունում հայտարարված ռազմական դրության պայմաններում 2020 թվականի դեկտեմբերի 13-ին Արցախի Հանրապետության Խծաբերդ գյուղում տեղակայված մարտական դիրքն ինքնակամ թողնելու, պետի օրինական և սահմանված կարգով տրված հրամանը չկատարելու, ծառայության նկատմամբ անփույթ վերաբերմունք դրսևորելու, որի հետևանքով գերեվարվել են գումարտակի անձնակազմի 62 զինծառայողները, ինչպես նաև առանց հարգելի պատճառների ժամանակին ծառայության չներկայանալու, ծառայության նկատմամբ անփույթ վերաբերմունք դրսևորելու և կաշառք ստանալու համար ՀՀ քրեական օրենսգրքի 356-րդ հոդվածի 3-րդ մասով, 376-րդ հոդվածի 3-րդ մասով, 380-րդ հոդվածի 1-ին մասով, 361-րդ հոդվածի 7-րդ մասով, 376-րդ հոդվածի 3-րդ մասով և 311-րդ հոդվածի 1-ին մասով մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասի գումարտակի շտաբի պետ, փոխգնդապետ ԱՂ-ին, ներկայումս գտնվում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կադրերի ռեզերվում։ Վարույթին իրականացնող մարմինը միջնորդություն է ներկայացրել դատարան նրա նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ, որը սույն թվականի սեպտեմբերի 14-ին բավարարվել է։ Մեղադրյալը կալանավորվել և տեղափոխվել է ՀՀԱՆ համապատասխան քրեակատարողական հիմնարկ։ Քրեական գործի նախաքննությունը շարունակվում է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտե։ Թաղավարդի ուղղությամբ կրակոցները վերսկսեցին, Բաքուն մեղադրում է ՀՀ-ին, Դավիթ Թորոսյան։ Դավիթ Թորոսյանը գրում է, ադրբեջանական կողմը հրադադարը խախտել է թաղավարդի ուղությամբ, այսօր գյուղում կրակոցները լսելի են եղել վերջին անգամ մոտ 1 ժամ առաջ, իսկ դրանից առաջ 7:30-ի մոտակայքում։ Հետաքրքիր է, որ ադրբեջանական կողմը շարունակում է իր հայտնի տեղեկատվական քաղաքականությունը, համ խախտում է հրադադարը, համ տարբեր սոցիալական կայքերում տեղեկություններ տարածում, թե իբր հայկական կողմը կրակ է բացել։ Հետգրություն. Տեղեկությունները բնականաբար ստացված են սեփական աղբյուրներով և ոչ պաշտոնական են։ Գրում է Դավիթ Թորոսյանը իր Facebook-յան էջում։